ազատագրում գաբանքներից։ Երեգոյան ժամի 7-ն էր և ամեն ինչ թաղված էր լրության մեջ, երբ ես ու իմ վանական հայրը ոտք դրեցինք անաբադի ավազներին։ Մենք կայլում էինք խորհրդածելով մարդկային լեզվով անպատմելի բաների մասին։ Հետքեր ու գաբանքներ։ Հոգու ազատագրում մարմնից ասելով, ես նկատի չունեմ այն, ինչի մասին Սիմեոն Ձերունին է ասում. Այժմ ով դեր խաղաղությամբ արձակիր գործարային ըստ քո խոսքի։ Ուգաս 2:22 Խոսքս մարմնի մեջ գտնվող հոգու ազատագրման մասին է։ Ազատագրում ամեն տեսակ շղթաներից ու գաբանքներից։ Միայն այդ ժամանակ մարդ կարող է կատարյալ խաղաղություն ունենալ և ապրել ազատ Աստուծո զավակին վայել կյանքով։ Գիտես, թանկագին եղբայր, որ երեխայի հոգին մկրտվելուց հետո իր նախաստեղծ վիճակի ազատությունն է ձեռք բերում։ Իսկ գիտես, թե հետագայում ինչ է պատահում նրան։ Աշխարհը, սովորությունները և շրջապատը նրանում շատ հետքեր են թողնում։ Շատ գաբանքներ գաբում են այն և խոչընչոտում նրան ընթացք նարաստված։ Աստուծո որդիները ձգտում են այս ամենից ազատվել, իրենց հոգիներն ազատագրել աշխարհի, շրջապատի, մարդկային իսկայարանքների ու իմաստության գաբանքներից։ Վանահայրս ասաց. Գուցե ոմանք կարծում են, թե դեր Հիսուս Քրիստոսի խոսքը, եթե չդառնաք ու չլինեք մարդկների պես, երկնքի արքայությունը չեք մտնի, Մատթեոս 18:3, նշանակում է, եթե չդառնաք մարդկների պես փոքր։ Ոչ, նա ուզեց ասել, եթե չդառնաք հոգով այնքան մեծ, որքան մարդկներն են, երկնքի արքայությունը չեք մտնի։ Իսկայարանների գաբանքները։ Մեծն Սուրբ Մագարիոսը մի անգամ հանդիպեց մի վանականի, որն ինքն իրեն արաքինի ու արդարագյաց էր համարում և կարծում էր, թե հաղթահարել է շնության, արձացիության ու փառկության մեղքերը։ Սուրբ Մարգոսը հարցրեց նրան, թե ինչ կսկար, եթե գին տեսներ։ Վանականը պատասխանեց, որ ինքը կնկատեր նրա գին լինելը, բայց խույս կուտար գրքերից զերծ մնալու համար։ Սուրբ Մագարիոսը նրան հարցրեց նաև, թե ինչ կսկար, եթե անապատում ընկած դրամ տեսներ։ Վանականը ասաց, որ կկարողանար դրամը քարից զանազանել, բայց իրեն կզսպեր փողը սիրելուց։ Երրորդ անգամ Սուրբը հարց տվեց, թե ինչ կսկար, եթե մեկը իրեն վիրավորեր։ Վանականը պատասխանեց, թե կսկար, որ իրեն վիրավորում են, բայց չէր թողնի, որ փառկությունը քույն տնի իր սրտում։ Այն ժամ Սուրբ Մագարիոսն ասաց վանականին, որ նա տեր թյուրապեգ է և ավելի շատ պայքարելու կարիք ունի, և սկսեց ուսուցանել նրան։ Իսկայարանների գաբանքները թանկագին ընթերցող, մարդուն ստիպում են տարբերություն տնել տղամարդու և կնոջ, ձեր գնոց և երիտասարդ աղջկա, գեղեցիկ աղջկա ու դքեղի միջև։ Այս գաբանքները նաև ստիպում են տարբերել փողը քարից։ Իսկ հովասանքն ու վիրավորանքը։ Մի անգամ Սուրբ Մագարիոսից մի վանական խորհուրդ հարցրեց։
Սուրբ Մագարիոսը նրան գարկացրեց գնալ քերեսմարադուն և քովել մերելներին։ Նա այդպես էլ արեց և բնականաբար մերելներից ոչ ոք նրան ոչինչ չմատասխանեց։ Սուրբն այնուհետև գարկացրեց նրան գնալ ու վիրավորել նրանց։ Սակայն, երբ դա էլ արեց, դարձյալ ոչ մի պատասխան չստացավ։ Այն ժամանակ Սուրբ Մագարիոսն ասաց վանականին. «Դու էլ պետք է մերելների պես լինես, քանի որ մերել ես աշխարհի համար. Դու չի պետք է աստվես որևէ խոսքից, լինի դա գովասանք թե վիրավորանք»։ Մի անգամ մեծահարուստ մեկը փող էր բերել վանք, որ բաժանի վանականներին։ Վանահայրը ցանկացավ այդ մարդուն գործնական թաս տալ և, փողը մի կողմ դնելով, խփեց սանքը։ Երբ վանականները հավաքվեցին, վանահայրն ասաց, որ կարող են իրենց պետք եղած չափով փող վերցնել, որպես այդ հարուստի հանդեպ սիրո դրսևորում։ Բայց վանականները նայեցին ոսկուն, գարձեց այն քարերի գույտ լիներ և ոչինչ չվերցրեցին, հակառակ այն բանի, որ նրանց աղաչեցին դա անել։ Նրանց վարքն այնպիսի մեծ դպավորություն գործեց այդ մարդու վրա, որ նա խնդրեց դառնալ վանական։ Աշխարհն ու մարմինը թանկագին եղբայր, մեծ աստեցություն ունեն մեր սկայարանքների վրա, որոնք մեր աչքի նյութական բաներն ավելի քեղեցիկ ու գրավիչ են դարձնում, քան դրանք կան իրականում։ Սակայն երբ հոգին ազատագրվի իր ճամփան խոչընդոտող կապանքներից, համապատասխանաբար սկայարաններն էլ կազատագրվեն աշխարհային սկացումներից ու իրերի նոր, հոգևոր ընկալում ձեր կբերեն։ Սա կարող ես զգալ, երբ երկար ժամանակ հեռու ես եղել ընտանիքից և վերադարձից քրկում ես նրանց մեծ սիրով ու կարոտով։ Նրանց սիրով շրջապատված դինելով, արդյոք կսկաս, թե կես քրկողը, լինի դա հայրդ կամ մայրդ, քույրդ կամ եղբայրդ, դղամարդ է թե գին։ Նմանապես, եթե մի մարդ ուրիշին գրագից կամ խեղդվելուց բրգելիս զգար, թե ում է բրգում, դղամարդ է կամ գին, աղջիկ կամ դղա, նա մահվան վտանգին գենթարգեր իրեն էլ նրան է։ Կարծում եմ, սա ցույց է տալիս, որ հոգին առավել է քան սկայարանները։ Երբեմն նույնիսկ պատահում է, որ սկայարանները մասամբ կամ լիովին խլացվում են, որովհետև հոգին սպաղված է լինում ավելի մեծ բանով։ Ուրեմն, քո հոգևոր կյանքում, որքանով որ կարող ես, պետք է ազատվես սկայարանների կապանքներից։ Այդ դեպքում այլ կերպ կնայես իրերին, չես հաղթվի գրքերից։ Լինի դա մարմնի գիրք, գիրք փողի հանդեպ կամ էլ քորոզության գիրք։ Ավելի շուտ կնմանվես երկնավոր Աստծո հրեշտակներին և ամեն ինչ բարի կտեսնես, ինչպես ասում է Տեր Հիսուս Քրիստոսն իր լեռան քարոզում, եթե քո աչքը պարզ է, քո ամբողջ մարմինը լուսավոր կլինի, Մատթեոս 6:22։ Միայն այս խոհերը չէ, որ սպաղեցնում էին ինձ և իմ վանահորը։ Մենք զրուցում էինք ավելի խորիմաստ բաների շուրջ։ Մենք քննարկում էինք, թե ինչպես են արձագանքում սկայարանները, երբ մեկը փորձում է հասկանալ աստվածաբանական հարցերը և խորհրդածել դրանց շուրջ։ Սկայարանները ֆիզիկական են և սահմանափակ։ Այդ պատճառով էլ չեն կարող մերցենալ Աստծուն անսահման հոգուն։ Նրանք նաև հակված են սխալվելու
եւ հաջող սխալվում են, երբ փորձում են ճիշտ ու սխալը զանազանել։ Նույնիսկ արաքյալները սխալվեցին, երբ վերադարձան Տիրոջ մոտ ու խնդությամբ ասելով. Դեր, թե վերն էլ են մեզ հնազանդվում քո անունով։ Իսկ դերը պատասխանեց նրանց, բայց մի ուրախացեք այս բանի համար, Ուգաս 10:17-20. Այսպես էլ մարտասպանը, երբ սպանում է, վրեժ խնդիր լինելով, կոհացում է զգում, գարձես մի մեծ գործ արած լինի, բայց դա անշուշտ սխալ զգացում է։ Դու ևս սիրելի եղբայրս, կարող ես զանազան զգացումներ ունենալ աղոթելիս, բաս պահելիս, առանձնացած քո գալիս։ Լավ քննիր այդ զգացումներդ, քանի որ դրանք կարող են քողարկված աշխարհի զգացումներ լինել և փորձիր հոգիդ ազատագրել զգայարանների տավանքներից։ Մեկ այլ գետել կա, որի վրա գուզեի ուշադրությունը հրավիրել, երբ մեկին ամբողջովին խրախուսված է լինում աստվածայինի մեջ, աշխարհին և շրջավադին անհաղորդ է դառնում։ Օրինակ Աննան դաջարում Տիրոջ առջև վշտահար հոգով աղոթում է և իր շուրջ եղող ոչնչից տեղյակ չէր։ Հեղիկը Աննան նույնիսկ կարծեց, թե նա հարբած է, և հանդիմանեց նրան ասելով. «Մինչև երբ հարբած վիճակում ես մնալու, հստապվիր գինովությունից»։ Առաջին Թագավորաց 1:14։ Դու նույնպես, եթե ամբողջովին խորասուզված լինես աղոթքի ու խոգումի մեջ, դեղյակ չես լինի շուրջդ կատարվող ոչ մի բանից։ Այստեղ հիշում եմ Սրբ Հովհաննես Գոլոդի օրինակը, ով երկար ժամանակ էր անցկացնում խոգալով։ Այդ ընթացքում մարդիկ խոսում էին իր հետ, բայց նա չէր լսում նրանց։ Պատճառն այն էր, որ նրա հոգին այդ պահերին խորասուզված էր լինում այլ, ավելի կարևոր հարցերի մեջ, շատ ավելի խորը և շատ ավելի մոտ լսողության ու հիշողության։ Երբեմն մարդիկ հարցեր էին տալիս, բայց Սուրբը պատասխանում էր նրանց աստվածաբանական մտորումներով, որոնք բացարձակապես կապ չունեին նրանց հարցերի հետ։ Իրականում նա չէր լսում, թե ինչ էին ասում, որովհետև իր հոգին ազատագրված էր սկայարանների կաբանքներից։ Հոգու ազատագրումը մարդկային իմաստությունից։ Այժմ ես ուզում եմ, որ հոգին ազատագրվի նաև մարդկային իմաստությունից, քանի որ չէ որ Աստված հիմարացրեց այս աշխարհի իմաստությունը, այբ Կորինթացից 1:20, և դարձյալ, թե դերը գիտե իմաստունների մտածումները, որ ընդունային են, այբ Կորինթացից 3:20. Սուրբ Գիրքը մեզ ասում է նաև, այս աշխարհի իմաստությունը հիմարություն է Աստուծո առաջ, քանի գրված է, թե ինքն է, որ բռնում է իմաստուններին իրենց խորակրության մեջ, այդ Կորինթացից 3:19։ Նրանք, ովքեր իրենց իմաստուն և խելացի են գարձում, ապավինում են իրենց իմաստության ու խելքին, ավելի քան հերու են հոգևորից և աստվածայինից։ Դրա համար է Սուրբ Պողոս Առաքյալն ասում. «Եվ իմ խոսքը և քարոզությունը իմաստության ջարդար խոսքերով չէին, այլ Սուրբ Հոգու համոզիչ զորությամբ»։ Եվ ինչ որ հայտնում ենք, ոչ թե ջարդար խոսքերի, մարդկային ուսուցումով է, այլ հոգու վարդավետությամբ, հոգևոր բաները հոգևոր խոսքերով ենք բացատրում»։ Առաջին Կորինթացից 2:4-13։ Եվ հիմա, տեսար, իմ սիրելի եղբայր, թե որքան փուճ է մարդկային իմաստությունը։ Ուրեմն ինչ,
Աստված առհասարակ մերժում է իմ աստությունը, ոչ, այլ խրախուսում է այն. Լսիր, թե ինչ է ասում Սուրբ Պողոս Արաքյալը նույն թղթում. Իմ աստությունը քարոզում ենք հոգեպես կատարյալներին, իմ աստություն, որ այս աշխարհի մեջ է, ոչ էլ այս աշխարհի գործանման սահմանված իշխանների իմաստությունը, այլ քարոզում ենք Աստուծո խորհրդավոր թաքուն իմաստությունը, այդ Կորինթացից 2:6. Ուստի, եթե ցանկանում ես ըմբռնել Աստուծո խորհուրդները, առաջին հերթին ազատագրիր հոգիդ մարդկային իմաստությունից. Կանգնիր Աստուծո առաջ, որպես դիքետ, միայն այդ ժամանակ դու գլցվես քիլությամբ, այն քիլությամբ, որը հոգևոր է ու կատարյալ, ոչ մարդկային ու ոչ տերի, որովհետև հոգին քննում է ամեն ինչ, նույնիսկ Աստուծո խորհուրդ ծրագիրները, այդ Կորինթացից 2:10. Սուրբ Պողոսն անշուշտ սա նկատի ուներ, երբ ասում է, եթե ցեզնից մեկը գարձում է, թե ինքն իմաստուն է այս աշխարհում, հիմար թող լինի, որպեսզի իմաստուն դառնա, այդ Կորինթացից 3:18. Մի անգամ դեր Հիսուս Քրիստոսի մոտ ցերկը գոսացած մի մարդ եկավ, որն ուզում էր բժշկվել, դերն ասաց նրան, որ երգարի իր ցերկը, և մարդը երգարեց, և գոսացած ցերկն առողջացավ, Մատթեոս 12:10. Այս հրաշքնի հայ դեպքում տիրոջ զորությունը, բայց նաև ցույց է տալիս, թե որքան դգար է մարդկային իմաստությունը. Եթե այդ մարդը դեղիկ դար մարդկային իմաստությանը, նա պիտի վիճեր, ինչպես կարող եմ երգարել ցերկս, եթե այն կոսացած է. Հնարավոր է, որ գոսացած ցերկը մեկնելի, իսկ եթե կարող եմ այն երգարել, ինչի՞ս է պետք ուրեմն բժշկվելը, ունախ բժշկիր, որ հետո ես կարողանամ այն երգարել. Սակայն այս մարդն իրեն հիմարացրեց, որպեսի լավանա, նա արհամարհեց մարդկային իմաստությունը, ըստ որի գոսացած ցերկը չի կարող երգարվել. Այդ իմաստությունը չի ընդունվում, որ լերը կարող է շարժվել իր դեղից, որ մարդ կարող է քայլել չրի վրայով կամ, որ մարդ չպետք է մտահոգվի վաղվա օրվա մասին. Մարդկային իմաստությունը, ասես, մանրաթիտագով քննում է Աստուն և նրա որոշիչները. Այն ընդունում է միայն այն, ինչը համապատասխանում է Աստվածաշնչի ու եկեղեցու մասին իր պատկերացումներին, և մերժում այն, ինչին հավանություն չի տալիս իրենց միտքը։ Մյուս կողմից Աստու որդիներն ամեն ինչ ընդունում են ուղղակի առանց արարգության։ Նրանք ասում են, ով դեր, ուզում ես, որ մենք անցնենք կարմիր ձովով, լավ, ուրեմն մենք կանցնենք, քանի որ դու կպատրաստես ճանապարհը մեզ համար, որպեսի չխեղդվենք։ Մի առասպել գա, ըստ որի կարմիր ձովի չրերը բաժանվեցին, ոչ թե այն ժամանակ, երբ Մովսեսը երգարեց իր ցերկի քավազանը, այլ, երբ առաջին մարդն իր ոտքը դրեց ջրի մեջ, սա պարզապես առասպել է, բայց դե հոգևոր իմաստուն, շարունակի։